Վարչապետ Նիկոլ Փաշինյանի և իշխանական իմ քայլախմբակցության պատգամավորների հետ մոտ 3 ժամ տևած հանդիպումից հետո ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանը վստահեցրեց. Եթե Ամուր Սարի հանքի շահագործումը Սևանա լճին և Ջերմուկին անգամ 0.1%-ով վնաս հասցնի, ապա հանքը չի շահագործվի։ Որևիցե նոր բան, որը որ նախկինում չի ասվել և հիմա կատարվելու է, հնարավոր չէ և չի լինի հնախնդրական փուլում, թե ընդհանուր այս ամբողջ ժամանակահատվածում ասվել է հետևյալը. Եթե կլինի գոնե 0.1% կասկած, որ դրանից կտուժի Ջերմուկը, դրանից կտուժի Սևանա լիճը, այդ հանքը չի շահագործվի։ Ասում եմ, եթե կա փոքրիկ հնարավորություն, Ամուր Սարի հերնեշում դառնա, այդ կազմակերպության հերնեշում դառնա, կարևորը Հայաստանի Հանրապետությունն է, մեր բնապահպանական բարձր մակարդակն է։ Ինչո՞ւ է, որ հանքը դրիվ անվտանգ լինի, պարոն Սիմոնյան, վերջո հանք է, չէ՞։ Մենք էլ գիտենք, որ չի կարող շրջակա միջավայրի վրա բացարձակապես ազդեցություն չտա։ Մենք հասկացներ ունեն, որ Երևան քաղաքում գոյություն ունեցող 16 հարգանի շենքերը լիովին անվտանգ են։ Ես մեծ կասկածներ ունեմ, որ մեն այն ջրերը, որոնք հոսում են և լցվում են Սևանա լիճ, այն կոյուղա ջրերը, որոնք որ այսօր հոսում են, շատ ավելի մեծ վնաս կարող են հասցնել և հասցնում են, քան այն ինչ թեման, ինչի մասին մենք խոսում ենք։ Դրա համար Զոնա ջան, տեսեք, նախ սկսել է, արդեն դա մենք մի խոսքով այդ հանքը արդեն իսկ գոյություն ունի, չէ՞, փաստացի։ Ինչ են կարել։ Գիտեք ինչ, որևից է նոր բան հորինելու, ինչ-որ բան փնտրելու բան չկա, կա փաստ, գնում ենք, ստուգում ենք, տեսնում ենք վնաս տալու է, թե վնաս չի տալու, եթե վնաս չի տալու, աշխատացնում ենք, եթե վնաս տալու է, միանշանակ չենք աշխատացնում։ Դուք մտավախություն չունեք, որ շահագործման դեպքում իշխանության վարկանիշը կանգում կարող է ապրել։ Ես մտավախություն ունեմ, որ երբ որ մենք ինչ-որ մարդիկ, ինչ-որ խումբ ստանձնում է երկրի կառավարման պրոցեսը, նա պետք է նաև ստանձնի պատասխանատվության պրոցեսը, հասկանում եք։ Եվ եթե դու նախընտրակ, եթե դու ասում ես, որ ես ունեմ հանք, որը որ ռիսկերը կառավարելի են և մենք վնաս չենք պատճառում բնությանը, հիմա ես ինչի պետք է հանքը չշահագործեմ։ Իսկ եթե ասում եք, եթե փորձակնությունը որոշել է, որ ոչ մի մտահոգիչ բան չկա, բայց այնուամենայնիվ, եթե այդ տարածաշրջանի և ոչ միայն այդ տարածաշրջանի մարդիկ ժողովրդը փողոց են դուրս գալիս, նրանց ձայնը լսելի չի լինելու, ինչպես է այս խնդրին։ Լսելի չլիներ, որոշումը կկայացվեր, ոչ կքննարկեինք, ոչ էլ ընդհանրապես, բայց լսելի է, որ վարչապետը գնում է այդ մարդկանց հետ, դրա հետ կապված խոսում է, հետո դրա այդ մարդկանց այդ հարցի շուրջ ընդունում է, բայց լսելի ձայնը ոնց է լինում։ Ազգային ժողովի փոխնախագահը դժվարացավ ասել, ինքն անձամբ կողմ է թե դեմ Ամուր Սարի հանքի շահագործմանը։ Սիմոնյանն ասաց, որ բոլորի մտահոգությունը մեկն է, հանկարծ այնպես չլինի, որ սխալվեն։ Նկատենք, իշխող իմ քայլախմբակցությունում կարծիքները տարբերվում են, արդեն իսկ խմբակցության որոշ պատգամավորները, այդ թվում ազգային ժողովի տարածքային կառավարման գյուղատնտեսության և բնապահպանության հանձնաժողովի նախագահ Վարազդատ Կարապետյանը դեմ են արտահայտվել հանքի շահագործմանը։ Վտանգ տեսնում եք, պարոն Սիմոնյան, եւ դուք անձամբ կողմ եք, որովհետեւ անկեղծ ասեմ, ես չեմ կարող որովիցե բան ասեմ, որովհետեւ դա ինձ մասնագիտական իմ հնարավորությունը չի տալի։ Ես, տեսեք, երբ որ մենք հիվանդ ենք լինում, հա, մենք գնում ենք բժիշկի եւ բժիշկը ասում է, չգիտեմ, լարթը մի քիչ ճարպակալած է, ասենք, չգիտեմ, մի քիչ ինչ-որ խնդիրներ կա։ Ինքներդ շատերը հստակ դիտքորոշում։ Դա իրանք, որովհետեւ դա իրանք մասնագիտական են։ Ես մասնագիտական, ես աշխատում եմ մամուլի հետ եւ ձեզ ասում եմ այն իրավիճակը, ներկայացնում եմ այն իրավիճակը, որ կա։ Իմ անձնական դիտքորոշումը ես այս հարցը չեմ ձևակերպել, որովհետև մասնագիտական իմ գիտելիքները և ինֆորմացիան այս փուլում չի բավարարում։ Հարցին, եթե տարիներ առաջ իրենք լինեին իշխանության ղեկին, արդյոք թույլ կտային նմանօրինակ հանքի շահագործումը, Ալեն Սիմոնյանը բացասական պատասխան տվեց. Ես վստահ չեմ, որ եթե դա իմ անձնական կարծիքն է, որ եթե ժամանակը ետ պտտեինք, որ այս ամեն ինչին մենք կգնայինք, ես իմ կարծիքն եմ ասում, հանկարծ չվերագրեք, դա որևից է մեկ։